Հարգելի բարեկամներ, մասնագետ-օնլայն շանթիուղի եթերում ես Դավիթ Պետրոսյանն եմ բարևձեզ, ես տաղավարում օքսիգեն բժշկական կենտրոնի ռադիոլոգ Սիրանուշ Տոնոյանն է, բարևձեզ բժշկուհի Սիրանուշ, շնորհակալություն, որ եկել եք, և այսպիսի հարցից մի անգամից սկսեմ, վերջի ժամանակները մենք շատ ենք խոսում Վահանաձև գեղցի հետ կապված խնդիրների մասին, դուք աշխատում եք այն տեղը, որտեղ որ դուք առաջիններից եք, որ կարող եք նկատեք այդ փոփոխությունները Վահանաձև գեղցի, որպես ռադիոլոգ։ Իրոք դուք նկատում եք այդպիսի աճ, ինչ-որ պաթոլոգիայի։ Ուզում եմ նշել, որ կա ոչ միայն պաթոլոգիաների աճ, այլև երբ որ ես նոր էի սկսում իմ աշխատանքային գործունեությունը մոտ 15 տարի առաջ, այդ ժամանակ ավելի հաճախ հանդիպում էր մոտ 50 տարեկան, ավելի շատ կանանց մոտ այս խնդիրները, իսկ հիմա գնացել է ավելի երիտասարդացում հիվանդությունների և բազմազանություն։ Դե երևի ճիշտ կլինի, որ մենք մի անգամ էլ հիշեցնենք Վահանաձև գեղցի մասին որպես այդպիսի օրգան, իր տեղակայումը, կառուցվածքը, և մենք ունենք անիմացիա, որի վրա դուք շատ լավ է ամեն ինչը կարողանաք պատմեք։ Հիմա մենք խնդրենք, որ անիմացիան կա մեր էկրաններին, և դուք այդ բանը կասեք, ահա, տեսնում ենք։ Վահանաձև գեղցի իրենից ներկայացնում է արտաքինից, նա ունի թիթեռնիկի տեսք, կազմված է երկու բլթերից, աջ և ձակ, որոնք միանում են կամրջակի միջոցով։ Տեղակայվում է պարանոցի առաջնային մակերեսին, սա սոնոգրաֆիկ պատկերն է, անատոմական, այո, սա նորմալ սոնոգրաֆիկ պատկերն է, այստեղ չափվում է Վահանաձև գեղցի խորությունը, լայնությունը, սա արդեն անատոմիական պատկերն է գեղցի, ասեմ, որ նա որպես սոնոգրաֆիկ օրգան այդպիսի տեղակայում ունի, որ շատ հեշտ է հետազոտել և բավականին ինֆորմատիվ է։ Նույնիսկ ամենափոքր խնդիրները մենք կարող ենք հայտնաբերել առկա Վահանաձև գեղցում։ Ասեմ, որ Վահանաձև գեղցը արտադրում է կարևոր կենսաբանական ակտիվ նյութեր, հորմոններ, դրանք են տրիոդզիրոնինը, ծիրոքսինը և ծիրոկալցիտոնինը, որոնք մասնակցում են օրգանիզմի շատ կարևոր գործունեությանը, այսինքն Վահանաձև գեղցի նորմալ աշխատանքից կախված է մարդու տրամադրությունը, ինքնազգացողությունը, քանի որ Վահանաձև գեղցը մասնակցում է սպիտակ ուցերերի, ճարպերի, ածխաջրերի փոխանակությանը, կարգավորում է սիրտանոթային, աղեստամոքսային, ինչպես նաև սեռական և հոգեկան գործունեությունը, ինչպես նաև կալցիումի քանակն է արյամեջ կարգավորում։ Եվ եթե ունենք խնդիր Վահանաձև գեղցում, ապա այս ամբողջ շղթան խախտվում է և ունենում ենք շատ բազմապիսի գանգատներ։ Մի քիչ գանգատներին մի քիչ ուշ կանրադառնանք, բժշկուհի Սիրանուշ, հիմա, որ մեր հեռուստատողներին չթվա, որ դուք սոնոգրաֆիա անելուց այսպիսի գունավոր շատ գեղեցիկ տեսնում եք, հիմա այ մենք կտանք սոնոգրաֆիկ պատկերը, դուք ասեք, օրինակ սա որ լինում է, դուք ինչ եք տեսնում։ Սա նորմալ գեղցի անատոմիական կառուցվածքն է, այսինքն այսպիսի գեղցում տվյալ նկարում, պատկերում չկան փոփոխություններ, սա կառուցվածքային փոփոխություններ այստեղ չկա։ Ասեմ, որ Վահանաձև գեղցը, երբ որ չափերով մեծանում է, նա սկսում է ճնշել հարակից օրգանները և այդ ժամանակ հիվանդի մոտ առաջանում են գանգատներ։ Հիմա մյուսը խնդրենք, մյուս տեսանյութը, այստեղ ինչ ենք տեսնում։ Սա նույնպես գեղցի նորմալ անատոմիական կառուցվածքն է։ Հա։ Տեսնում ենք, որ այն շրջապատված է, այստեղ երևում է շնչափողը, հարում է կերակրափողին, ինչպես նաև խոշոր անոտներին, նյարդերին։ Իսկ այստեղ երևում են անոթային խուրձը, վերևում երևում են մկանները։ Սա նորից նորմալ անատոմիական կառուցվածքն է գեղցի։ Եղավ, դե հիմա եկեք դիտենք արդեն նկարները, սլայդերի ձևով մենք ունենք, այդտեղ արդեն դուք կասեք, թե այդ նման վիճակը ինչին է համապատասխանում։ Ուրեմն առաջին պատկերում պատկերված է Հաշիմոտոյի տիրոիդիտը, որ ասեմ, որ բավականին հաճախ է սկսել հանդիպել։ Սկզնական շրջանում տիրոիդիտ ասելով մենք հասկանում ենք բորբոքում։ Բորբոքում կոնկրետ Հաշիմոտոյի տիրոիդիտը դա աուտոիմուն բորբոքում է։ Աուտոիմուն բորբոքման ժամանակ տեսնում եք սկզնական փուլում, եթե այն օր է հայտնաբերվում, հիմնականում դա պատահական առաջնակի հետազոտության ժամանակ, լինում են եզակի ինֆիլտրացիվ լիմֆոիդ, այսպիսի փոքր հիպոէխոգեն օջախներ, և սկզնական շրջանում այն իրեն ոչ մի տեսակի գանգատներով չի դրսևորվում։ Մյուսն կողքի նկարը, կողքինը, եթե հետ գնանք, ներեղություն, եթե կարելի է այն նկարը մի անգամ է կրկնենք, այստեղ, այո։ Այստեղ պատկերված է սուր ծիրոիդիտը, դեկերվենի ծիրոիդիտն է, որը ունի շատ բուրըն պատկեր կլինիկական, այսինքն այս սկսվում է նրանով, որ հիվանդ ունենում է բարձր ջերմություն, նշում է լոկալ բնույթի ցավեր և այն ունի բակտերիալ կամ վիրուսային ծագում։
Այս տիրոյդիտի ժամանակ գեղց ընդհանուր ծավալով բավականին մեծանում է, այտուցվում է և շատ կարևոր է, որպեսզի այն հայտնաբերենք սկզնական փուլում, քանի որ եթե մի քիչ ավելի խորացած ժամանակ այն հայտնաբերենք, ապա այս ժամանակ կլինեն դեստրուկտիվ փոփոխություններ։ Իսկ որպես ներզատիչ օրգանի ֆունկցիա այս դեպքերում արդեն այդ ֆունկցիայի խանգարումը կա, թե միայն ինչ-որ բորբոքում է, բայց հորմոնա նորմալ է։ Չէ, սկզնական շրջանում, եթե հայտնաբերում ենք դեռևս, եթե չկան գանգատներ, հնարավոր է հորմոնալ տեղաշարժ չլինի, իսկ ժամանակի ընթացքում սրանք բերում են հիպոթիրոզ։ Մյուսը եկեք դիտենք։ Սա եզակի հանգույց է, սոլիտար հանգույց է, առաջի պատկերում պատկերված, որը նույնպես կախված չափերից կարող ենք նորից պատահականորեն հայտնաբերել, այսինքն եթե միջև 10 մմ է հանգույցի չափերը, նույնիսկ ինվանդը կարող է չկասկածել, որ իր մոտ հնարավոր է այսպիսի հանգույցի զարգացում։ Մենք տեսնում ենք, որ դուք չափում եք, հա, նաև չափ ստացել։ Սա երկրորդ պատկերն է, այո, այստեղ մենք տեսնում ենք հիպոէխոգեն օջախ, տեսնում ենք, որ կոնտուրները անհավասար են, թմբիկավոր են, սա արդեն չարորակ նեոպլաստիկ ախտահարում է, որը շատ վտանգավոր է, եթե մենք այսպիսի օջախ հայտնաբերենք առաջնակի, ապա դա շատ վտանգավոր է։ Մյուսը եկեք դիտենք։ Այո, սա բիլդ, սա ամբողջ մի հանգույց է, որը զբաղեցնում է գրեթե ամբողջ բիլդը, սա սովորական պարս հանգույց է, որը պատյան, տեսնում եք, պատյանավորված է։ Խպիպ, որ ասում ենք, սա խպիպն է։ Այո, սա սոլիտար խպիպ է։ Զոբ։ Զոբն է, այո։ Ահա, այսինքն ի՞նչն է հետ կարևոր, որ ոչ միայն վիզուալ եք դուք դա տեսնում և գնահատում որակային, այլ նաև քանակային չափսերով ամեն ինչով դուք կարող եք դա ֆիքսել, որ այս չափի հանգույց ենք տեսել։ Այո, եւ այսպիսի չափի հանգույցը իհարկե չի կարող աննկատ մնալ հիվանդի համար, քանի որ այն բավականին մեծ է, եւ առաջացնի գանգատներ, կշոշափվի, եւ կշոշափվի, այո, եւ կարող առաջացնել նաեւ պարանոցի առաջնային մակերեսի դեֆորմացիա, եւ իհարկե գանգատներ, որտեղ նա արդեն կսկսի սեղմել հարակից օրգանները։ Սա շատ հանդիպող, բավականին հանդիպող, ընդ որում ասեմ, որ նաև երիտասարդների մոտ է շատ հանդիպում, այս պատկերը վկայում է նրա մասին, որ հիվանդի մոտ առկա է յոդի դիֆիցիտ։ Եթե որ առկա է լինում յոդի դիֆիցիտ, վահանաձև գեղցի հորմոնները, նրանք փորձում են մակերեսով մեծանալ և յոդ կլանել շրջակա միջավայրից, որի հետևանքով վահանաձև գեղցի մակերեսի փոխարինական տենց ռեակցիա կամ կոմպենսատոր, չէ՞։ Կոմպենսատոր, այո, եւ այսպիսի բշտիկներ են առաջանում, որը վկայում է նրա մասին, որ հիվանդը ունի յոդի դիֆիցիտ։ Մյուսը եկեք տեսնենք։ Սա ադենոմա է, ադենոմատոս փոփոխություն է, վահանաձև գեղցում, ինչպես նաև յուրաքանչյուր գեղցային հիվանդում նույնպես հանդիպում է այսպիսի շատ ադենոմատոս փոփոխություններ, որոնք ուղղակի գեղցային պրոլիֆերացիայի արդյունք են իրենցից ներկայացնում։ Ասեմ, որ բարորակ է, չնայած այս պարագայում չափերը բավականին մեծ են, և կախված չափերից մենք հսկում ենք այսպիսի հիվանդների դինամիկ հետազոտություն ենք անում, որովհետև շատ կարևոր է հասկանալ, թե նրանք ժամանակի ընթացքում մեծանում է, փոխվում է նրանց կառուցվածքը, առաջանում է կալցիֆիկատներ ներսում, որպեսզի ժամանակին կարողանանք կանխել բարդությունները, բարորակ գոյացությունների, որտեղ սովորաբար վահանաձև գեղցի գոյացությունը նրանք լինում են հիմնականում մեծամասնությամբ ճնշող բարորակ։ Այո, ճնշող բարորակ։ Բայց անգամ այդ բարորակությունը չի նշանակում, որ մարդը պետք է ոչինչ չանի և իրեն պետք չի բուժել և այլն, ճիշտ է։ Այսինքն առիթ չի, որ հանգիստ լինել։ Հա, չարորակը վատ բան է, բայց օրգանի, ներզատիչ օրգանի բարորակ պետք է հսկել։ Այսինքն դա նշանակում է, որ հյուսվածքը գերաճ է տվել, չէ՞, այդ գերաճը բերում է նրան, որ հորմոնը շատանում է, թենթակառակը դա այնպիսի գերաճ է, որի պատճառով պակասում է, դա արդեն պիճակ է։ Սա ինչ ենք տեսնում։ Սա ուրեմն պատկերը, որի միջոցով մենք կարողանում ենք կարծիք կազմել, հա, անոթավորման մասին, որոշ չափով կարծիք ենք կազմում գեղցի ֆունկցիայի մասին։ Սա ուղղակի անոթավորումն է, ոչ էլաստոգրաֆիան, չի, անոթավորումն է, եւ եթե այս անոթավորումից կախված մենք կարծիք ենք կազմում գեղցի ֆունկցիայի մասին, այսինքն ֆունկցիան տուժել է թե ոչ։ Եթե կա, ասենք, գեղցի անոթավորման արտահայտություն, նշանակում է պաթոլոգիական պրոցեսը բավականին ակտիվ է, եւ հակառակը։ Կարմիրը նշանակում է, որ շատ է թե քիչ անոթավոր։ Ստեղ ավելի շատ անոթների արտահայտվածության աստիճանն է կարևոր տվյալ դեպքում։ Լավ, ինչպես նաև, ահա, սա գեղցի փոքր ծավալ է, գեղցի հիպոթիրեոզի պատկեր է, շատ կարևոր է, որպեսզի ճշգրիտ չափումներ անենք, այստեղ լավ պարզ երևում է գեղցային հյուսվածքը, որ առանձնանում է շրջակա հյուսվածքներից։
եւ կատարում են գեղցի չափումներ, որոշում են գեղցի ծավալը, որպեսզի հետագա բուժման ընթացքում նաեւ կոմպլեքս մոտեցում ցուցաբերենք, հա, կատարվում է նաեւ հորմոնների հետազոտություն եւ միայն այս բոլորի դեպքում արդեն կարծիք են կազմում ոչ միայն անատոմիական կառուցվածքի, այլեւ գեղցի ֆունկցիոնալ վիճակի մասին։ Երևի մենք դրա մասին արդեն կխոսենք երկրորդ մասում մեր հաղորդման, բժշկության, որտեղ մենք պետք է գնանք գովազդի, սիրելի բարեկամներ, մնացեք մեզ հետ, գովազդից հետո մենք կլինենք մեր տեղերում, դուք էլ եղեք ձեր տեղերում։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը, տաղավարում է իմ հրաշալի հյուր Օքսիգեն բժշկական կենտրոնի ռադիոլոգ Սիրանուշ Տոնոյանը։ Բժշկուհի Սիրանուշ, այս ամենը տեսնելու համար, ինչ որ մենք ներկայացրեցինք, իհարկե դա խիստ մասնագիտական ոլորտ է, բայց նշանակություն ունի արդյոք որակը, սերունդը, այդ սոնոգրաֆիայի սարքի, թե արդեն ասենք, թե բոլորով էլ կարելի է պարզ այդ ամեն ինչը տեսնել։ Իհարկե ոչ, ժամանակակից ուլտրաձայնային սարքավորումները մեզ հնարավորություն են տալիս առավել նոր ծրագրով հետազոտել պարեխիմատոս օրգանները եւ բացի դրանից ներմուծված են առավել այնպիսի ծրագրեր, որոնք հեշտացնում են ուղղակի բժիշկ սոնոգրաֆիստի աշխատանքը, այսինքն ստանում է գեղցի գերազանց պատկեր, տեսանելիությունն է ավելի մանրակրկիտ, ավելի բարձր որակի, ինչպես նաեւ կան ներմուծված են բավականին կիրառում ենք ռեժիմներ, որոնք հեշտացնում են մեր աշխատանքը։ Այսինքն դրանցից մեկն է նաև էլաստոգրաֆիան, որի ժամանակ, եթե կան կասկածելի հանգույցներ, ապա մենք այս ռեժիմով աշխատում ենք եւ հասկանում ենք, որն է առավել կասկածելի։ Իսկ եթե անհրաժեշտ է նաև ավելի խորը գիտելիքներ, տվյալ ասենք հանգույցի վերաբերյալ, կասկածելի հանգույցի, մենք ապա կատարում ենք բիոպսիա, որը ասեմ, որ դա այնպես մի մեթոդ է, որը կարող ենք հենց այսպես ամբուլատոր պայմաններում այն իրականացնել առանց ցիվանդի ցավազրկման, եւ ասեմ, որ դա շատ տրավմատիկ չի, սակայն ստանում ենք շատ մեծ ինֆորմացիա, կատարում ենք հանգույցի վիճաբանական հետազոտություններ եւ որոշում ենք հանգույցի հետագա բուժման ընթացքը ինչպեսին պետք է լինի։ Սկզբից սոնոգրաֆիայով որոշում եք տեղը, որտեղ կասկածելի այդ հանգույցն է։ Այո, կասկածելի հանգույց։ Հենց այդ տեղ անում եք այդ սոնոգրաֆիայի սկողության տակ կատարում եք, դա ավելի ճիշտ է։ Այսինքն դուք հաստատ տեսնում եք, որ հենց այդ օջախից վերցրեցիք բիոպտատը։ Այո։ Իսկ ասենք սարքը բարդ բան է, էլի նա գալիս է և անմիջապես հայտնվում է մասնագետի ձեռքում, ես կարող եմ ուղղակի օրինակ վերել թեկուզ մեր հեռախոսներից, որոնցից մենք օգտվում ենք, մենք ձեռք ենք վերում շատ լավ ժամանակակից հեռախոս, բայց անցնում է ահագին ժամանակ, որ դու մեկ էլ իմանում ես, որ դու էսել կարող է իրանել, նայել, կար ինքը էս հնարավորությունն էլ ունի, եթե ոչ մեկ կանգնած չի կողքդ և չի սովորացնում դա, դու կարող ես մի տարով ձգվի, մինչև դու հասկանաս ինչ սարք է ձեռքումդ։ Ունեք ինչ-որ հնարավորություն դուք ավելի խորը մասնագիտանաք հենց սարքի հնարավորությունների վրա։ Վերջերս մենք հրավիրել ենք Toshiba ֆիրմայի ներկայացուցիչի, որը եկավ մեզ մոտ կլինիկա և մեզ ծանոթացրեց ապարատի ավելի լայն հնարավորությունների, ինչպես նաև նորամուծություններին և բավականին նոր ռեժիմներ մցրեց մեր հետազոտության համար։ Այսպես օրինակ մենք ունեցանք աղիքային ռեժիմը, որը թույլ է տալիս, չնայած որ սոնոգրաֆիկ աղիքները չեն հետազոտում, սակայն որոշակի ինֆորմացիա էլի ստանում ենք։ Եկեք տեսանյութը դիտենք, որ ինչպես է դա կատարվում։ Ես Իգոր Նիկիշինն եմ, Toshiba կազմակերպության սարքավորումների մասնագետը։ Ես շրջագայում եմ, դասավանդում և տրեյնինգներ անցկացնում բժիշկների համար։ Միասին բացահայտում ենք սարքավորման հնարավորությունների գաղտնիքները, սովորում, թե ինչպես կարելի է բարձրացնել ախտորոշման որակը, բարելավում սարքավորման հետ աշխատելու բժիշկների հմտությունները։ Շատ լավ է, ուրեմն դա իսկականից ճիշտ կազմակերպված մոտեցում է, երբ որ շատ քիչ է, իհարկե մեկ-մեկ ասում են, ատրճանակի հետ կրակող է պետք,
Այսինքն ամեն սարքի հետ պետք է կարենալ, կարողանալ ճիշտ վարվել, որ ինքը իրոք ինչքան կարելի ավելի լիարժեք լինի։ Պարզ է, Դուշկույս Սիրանուշ, մենք հասկացանք, որ իրոք այսօր և հատկապես օքսիժեն կենտրոնում կարելի է բավականին արագ և ճշգրիտ ախտորոշել։ Բայց ինչ է տեղի ունենում այդ ամեն ինչից, օրինակ, դուք տեսաք հանգույց, դուք տեսաք փոքր գեղց և այլն, այն ինչ որ ձեզ ասեց, դուք ներկայացեցիք, իրականում ինչ ա զգում մարդը, ինչ ձևի, դա ինչ հիվանդությունների մասին կարող է խոսել, միատ դա էլ հասկանանք։ Ասեմ, որ կախված, որ ֆունկցիան է խանգարված վահանաձև գեղցում, տարբերում ենք հետևյալ փոփոխությունները, դա խպիպն է, այսինքն վահանաձև գեղցի մեծացումը, որը լինում է դիֆուզ և հանգուցավոր։ Ինչպես տեսանք պատկերներից, հանգույցները կարող են լինել միայնակ սոլիտար հանգույցի տեսքով և բազմահանգուցավոր խպիպի տեսքով։ Կախված նրանից, թե ինչ չափերի են, հիվանդը հնարավոր է ունենա գանգատներ և դա անցնի հիվանդի համար բացարձակ աննկատ։ Բացի դրանից, դրանք հիպոթիրեոզն է, այսինքն որի ժամանակ մենք ունենում ենք բավականին շատ գանգատներ, բայց այսպիսի հիվանդները սովորաբար չեն կռահում, որ խնդիրը հենց հակնված է վահանաձև գեղձի վատ աշխատանքի հետ։ Այսինքն նրանք բավականին գերանում են, ճարպակալում է նկատվում այսպիսի հիվանդների մոտ, անընդհատ նրանց մոտ լինում է հոգնածության զգացում, նրանք բավականին դառնում են ալարկոտ, անտարբեր, այո, սրտի ռիթմն է դանդաղում, կարելի ասել մի խոսքով, որ բոլոր նյութափոխանակության պրոցեսները դանդաղում են։ Եվ հակառակը, հիպերցիրեոզի ժամանակ հիվանդները դառնում են առավել ձյուրագրգիր, նրանց մոտ բոլոր փոխանակային պրոցեսները արագացած է լինում, սրտի ռիթմն է արագացած լինում, նրանք դառնում են նյարդային, մաշկը ավելի ջերմակարգավորման վրա է ազդում վահանաձև գեղցի հորմոնները առավելապես, և եթե կա հիպերցիրեոզ, նրանց մոտ ջերմաստիճանն է բարձր լինում, իսկ հիպոթիրեոզի ժամանակ հակառակը իջած է լինում, ինչպես նաև մաշկն է ավելի դառնում խոնավ, ինչպես նաև պիգմենտացիա է առաջանում, նրանց մոտ արդեն արագանում են նյութափոխանակությունը և դրանից հետևող բոլոր վևերային պատկերներ են, և այսպիսի ախտանիշները շատ հաճախ թաքնվում են այլ օրգանների, հիվանդությունների ախտանիշների տակ, և բավականին երկար ժամանակ այս հիվանդները նրանք չեն կասկածում, որ իրենց մոտ հենց վահանաձև գեղցում է թաքնված խնդիրը, և սկսում են բուժել այլ մասնագետների մոտ, հիմնականում դրանք սրտաբաններն են, գաստրոէնտերոլոգներն են, ինչպես նաև հոգեբուժներն են, կապված նյարդային համակարգի ոչ լաբիլության հետ, նրանք բավականին երկար ժամանակ են կորցնում, միջև հասնում են ենդոկրինոլոգի մոտ։ Ինչև անպտղություն, ես ինչքան գիտեմ, չէ կարող է վահանաձև գեղցի։ Այո, քանի որ վահանաձև գեղցի հիպոֆունկցիան ազդում է առողջության վրա, վերարտադրողական ֆունկցիայի վրա, նա բերում է նրան, որ այո, առաջանում է անպտղություն։ Զանգ ընդունենք, Սիրանուշ, լսում ենք։ Բարև ձեզ։ Բշկուի ջան, ինձ մոտ հայտնաբերվել է վահանաձև գեղձի ձախ բլթակում կոլոիդ կիստա, 3-5 միլիմետր, խնդրեմ ինձ ասեք, որքանով է դա վտանգավոր և ինչ խորհուրդ կտակին։ Ասեմ, որ կոլոիդ կիստան հիմնականում առաջանում է, ասացինք, որ յոդի դիֆիցիտից է առաջանում, քանի որ մենք հենց այդպիսի էնդեմիկ զոնայում ենք ապրում, օվկիանոսի մակարդակից հեռու ենք, շատ հաճախ է հանդիպում այսպիսի երևույթ, ընդ որում ասեմ, որ կարող է լինել և զախբթակում տեղակայված, և դիֆուզ տեղակայված, և կարող են լինել եզակի և բավականի շատ։ Սա վկայում է նրա մասին, որ ընդամենը կա յոդի դիֆիցիտ, սակայն դրանով սահմանափակվել չի կարելի։ Ես խորդ կտայի նաև հանձնել հորմոնալ հետազոտությունն է շատ կարևոր այստեղ, հորմոնալ հետազոտության տվյալներով մոտենալ ենդակրինոլոգին և ստանալ համապատասխան բուժում։ Ինչպես Սիրանուշ, կարող է լինել այնպես, որ մարդը ընդհանրապես ոչ մի գանգատ չունի, նա եկել է սոնովրայի, բայց ուրիշ ինչ-որ բանի կապակցությամբ կամ թեկուս կանխարգելիչ ինչ-որ նպատակով հասկանա հետազոտվելու, և դուք հայտնաբերում եք հենց իրականում արդեն փոփոխություն, տենց կարող է լինել։ Այդպես ասեմ, որ շատ-շատ է հանդիպում, հիմնականում, երբ որ գալիս են գրխի էքստրակրանյալ անոթների հետազոտության համար, շատ պատահականորեն հայտնաբերում ենք վահանաձև գեղձում արկախնդիրներ, որոնց մասին հիվանդը դեռևս տեղյակ չի։ Դե լավ, տեղյակ չի, ենթադրենք ինքը չգար, ոչ էլ գար, ոչ էլ հայտնաբերեիք, ոչ մի գանգատ չունի, մարդը հանգիստ իր համար ապրում է,
հետո ինչ ասենք, որ տենց մի փոփոխություն կա, դա իրականում ինչով է վտանգավոր դա։ Վտանգավոր է նրանով, որ երբ որ արդեն սկսվի ֆունկցիան խանգարվել, կարող են օրգանիզմի համար բավականին անդառնալի երևույթներ լինել։ Այսպես օրինակ բոլորիս հայտնի հիպերտիրոզի ժամանակ, երբ որ աչքերի արտանոկում է տեղի ունենում, դա անվերադարձ փոփոխություն է, եւ հիվանդի ամբողջականքի բազետովյան հիվանդության ժամանակ, կամ գրեվսի հիվանդության ժամանակ, եւ հիվանդը ամբողջ կյանքում մնում է հաշման դամ։ Ահա, նայել չի կարելի, ոչինչով չի կարելի էլ։ Ոչ, արդեն էլ չի կարելի, ոչ մի դեղորայքով, այո։ Ես ճանաչել եմ նման անձնավորությունների, որոնք շարունակում էին աշխատել, բայց նրանք փաստորեն ստիպված էին մուգ ակնոցներ կրել միշտ, անկախ նրանից, թե դրա անհրաժեշտությունը կա թե չէ, արևա, արև չի, եւ արդեն կյանքի որակը ինչ որ բանով իրենց ընկնում էր, որովհետեւ իրանք արեստականորեն մքացնում էին ամեն ինչ, ինչի վրա որ իրանք նայում են եւ այլն։ Եթե այդպես է, ճշկուի, որ տարիքից ճիշտ կլինի արդեն սկսել մտահոգվել այդ հարցով, հետազոտվել, որ ինչ-որ մի բան կարող է արդեն լինել, որը դեռ մարդը չի էլ զգում։ Ասեմ, որ հետազոտվել ճիշտ է դեռևս հղիությունը պլանավորելուց առաջ, քանի որ պետք է հղին առողջ լինի եւ երեխան առողջ լինի։ Ասեմ, որ եթե հղիության ընթացքում կան վահանաձև գեղձի թեր ֆունկցիաներ, սա կարող է բերել նրան, որ պտղի մոտ առաջանա պաթոլոգիաներ։ Հիմնականում դրանք կապված են նյարդային համակարգի հետ, եւ դրանք բերում են այնպիսի խնդիրների, որոնք հետո էլի եմ ասում, հնարավոր չի շտկել։ Բացի դրանից շատ կարևոր է, քանի որ ասացինք, որ վահանաձև գեղձի ինչքան ֆունկցիաներին է մասնակցում, կարևոր է նաև երեխաների, նորածինների մոտ կատարել հետազոտություններ, որովհետև դրանք բերում են մտավոր ունակությունների թեր զարգացման, գրիդինիզմի, եւ այսպիսի երեխաների մոտ արդեն էլի դժվար է շտկել։ Շատ կարևոր է պատանեկան հասակում հետազոտել, հետազոտություններ կատարել։ Ներեցեք, ուշք, ինչքան ես գիտեմ, Հայաստանում սկրինինգային ծրագիր է գործում այդ նորածինների հետ կապված, որովհետև այ հենց այն դեպքն է, որ եթե արդեն այդ կրեդինիզմը զարգացավ եւ տարիները օգտված լինեն, էլ վերականգնել, զարգացնել այդ երեխային չի ստացվի։ Իսկ ընդհանրապես պետք է նրան ժամանակին այդ հորմոնը տալ փոխարինական ձևով, այդ որ ասում են այդպես փոխարինական թերապիա, դա նույնն է, ինչ որ ասենք շաքարախտի ժամանակ տալիս ենք ինսուլինը, չէ՞։ Տվյալ դեպքում տալիս ենք հորմոնը, հորմոնը իր ֆունկցիան կատարում է օրգանիզմի բոլոր բաները, նորմայի մեջ է պահում եւ երեխան նորմալ զարգանում է ընդամենը։ Ճիշտ է, ինչքան հասարակ բան է, բայց չանելով մենք ունենում ենք լրիվ արդեն սոցիալապես ոչ ադապտված մի անձնավորություն, որի կյանքը երկի արդեն լինում է շատ տխուր։ Այո։ Զանգ ընդունենք, լսում ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես հարց ունեմ բժշկի։ Այո։ Ես անցել եմ վահանաձև գեղձի սոնոգրաֆիա։ Վահանաձև գեղձի հյուսվածքը դիֆուզ փոփոխված է։ Օջախային գոյացություններ չկան։ Իսկ գեղձի անոթային պատկերը արտահայտված է։ Իսկ կարող եք ասել, ինչ է նշանակում դա։ Երբ որ սոնոգրաֆիկ պատասխանի մեջ նշվում է, որ անոթային պատկեր արտահայտված է, դա խոսում է նրա մասին, որ կա պաթոլոգիկ պրոցեսի ակտիվացում։ Այսինքն այստեղ որոշակի կարելի է կարծիք կազմել գեղձի ֆունկցիայի մասին, բայց առավել խոր է գիտելիքների համար, որպեսզի առավել լավ պատկերացնենք գեղձի ֆունկցիան, անհրաժեշտ են հորմոնալ հետազոտություններ։ Շատ լավ է։ Հնարավոր է օրինակ առանց հորմոնալ հետազոտությունների արդեն բավականին ճշգրիտ պատկերացում ունենալ, թե ինչ պաթոլոգիայի հետ գործ ունենք։ Ենթադրենք, եթե վերցնենք գանգատները, օրինակ գանգատները վկայում են, որ հորմոնը շատ է։ Մյուս կողմից դուք տեսնում եք հանգույցը, որը հաստատում է դա, որ հենց երևի հենց պատճառը հենց դա է, եւ եզրակացություն անել, ախտորոշել, թե ամեն դեպքում ավելի ճիշտ է հորմոններն են։ Չէ, հորմոնալ հետազոտությունը ոչ միայն պարտադիր, այլև անհրաժեշտ է, շատ կարևոր է։ Այսինքն, որպեսզի հաստատ հասկանանք, ինչ է կատարվում օրգանիզմի, նա մենք սոնոգրաֆիկ տեսնում ենք միայն անատոմիական կառուցվածքը, իսկ հորմոնների մասին տվյալները մեզ խոշում են ֆունկցիայի մասին։ Բժշկուհի, ուզում էի հարցնել, բայց պարզվեց, որ մենք պետք է ընդհատվենք գովազդի։ Սիրելի բարեկամներ, խնդրում եմ ուշադիր գովազդը դիտեք, նոր տարի է գալիս եւ գովազդի մեջ դուք կարող եք ստանալ այնպիսի մի տեղեկատվություն, որը ձեզ կօգնի ավելի շատ լավ ուրախ եւ լիարժեք անցկացնել այդ մեր համար ամենակարևոր տոնը։
Ժողովրդական երգ, նոր սկիզբ, նոր մոտեցում։ Լացածնի քանի մուջա։ Նոր ժամանակակից հնչեղություն։ Նոր շլեցնող գույներ։ Սևա Կամրոյան, Սոնա Ռուբենյան, Նարե Գևորքյան, Վահե Մարգարյան, Եվա Թաշյան, Պետրոս Պետրոսյան, Սուրեն Աբոյան, Ժաննա Դավթյան, Եվա Եգանյան, Գրիգոր Միրզոյան. Ժողովրդական երգեր, առավել ժամանակակից, քան մեր օրյա հիթերը։ Ուզում ես համոզվել, ուրեմն այցելիր Արամ Խաչատրյանի անվան համերգասրահ։ Դեկտեմբերի 13-ին, ժամը 19-ին, դարձիր ժողովրդական երգի նոր զարդունքի մասնակիցը։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը, Բժշկուհի Սիրանուշ զանգուն ենք, լսում ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հա, ես այսպիսի մի հարց ունեմ։ 19 տարեկան եմ, Վահանաձև Գեղձի սոնոգրաֆիկ հետազոտության արդյունքում պարզվել է, որ ձախ բլթում ունեմ 4 մմ-անոց չափի հանգույց։ Եվ այնտեղ նշված էր, որ նեղուցը 4 մմ է։ Արդյոք սա նշանակում է, որ ես ունեմ խպիպ։ Ասեմ, որ 4 մմ-անոց հանգույցը դա բավականին փոքր չափեր են, սովորաբար դա հիվանդի համար երևի թե առաջնակի հետազոտության արդյունքում է պարզվել, անսպասելի, քանի որ դա չեմ կարծում, որ ինչ-որ գանգատներ առաջացնի, բայց ամեն դեպքում շատ կարևոր է այստեղ կատարել հորմոնների հետազոտություն։ Ասեմ, որ մեզ մոտ թիմային աշխատանք է մեր կենտրոնում, եւ այս հիվանդը կարող է մոտենալ իր պատասխաններով, անցնել, եթե անհրաժեշտ է լրացուցիչ հետազոտությունները, եւ մոտենալ էնդոկրինոլոգին։ Եթե մենք խոսում ենք թիմային աշխատանքի մասին, ի՞նչ է դա նշանակում։ Օրինակ, պացիենտը եկավ օքսիժեն, մի հատ պատմեք էլի, ինչա, ինչպես է ինքը անցնում, հայտնվում ձեզ մոտ, հո ինքը, ասենք, եկեք զանգ ընդունենք, հետո այս հարցին կպատասխանենք։ Լսում ենք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բիսկուն մի այդպիսի հարց ունեմ, ես խնդրում եմ ինձ բիսկուի ախորուրդ տվեք։ Այո։ Ուրեմն Վահանաձև Գեղձում ունեմ հանգույց 10-15 մմ չափերի, հորմոնալ անալիզներս նորմալ սահմաններում եմ։ Ուզում եմ իմանալ, արդյոք կա վտանգ, որ հանգույցը դառնա ուռուցք, թե հնարավոր է ինքնիրեն անցնի, որովհետև իմ առողջության հետ կապված այլ գանգատներ ես չունեմ։ Լսեք, ինչ հետաքրքիր էր։ Ասեմ, քանի որ հորմոնալ հետազոտության տվյալները նորմալի սահմանում են, ես այս հիվանդին խորհուրդ կտայի չանհանգստանալ եւ ժամանակ առ ժամանակ ուղակի կատարել սոնոգրաֆիկ հետազոտություն, դա հիմնականում մոտ 6 ամիս հետո, հա, կարելի է կրկնել հետազոտությունը, եւ եթե չափերը նույն են, կարելի է կրկնել նաեւ հորմոնալ հետազոտության տվյալները, եթե չկա փոփոխություն, կարծում եմ կարիք չկա անհանգստանալու։ Բժշկուհի Սիրանուշ, իսկ դուք պահում եք ձեզ մոտ տվյալները, ենթադրենք 6 ամիս հետո, 7 ամիս հետո եկավ պացիենտը եւ ասեց, որ ես ձեզ մոտ հետազոտվել եմ։ Այո։ Դուք կգտնեք իր նախորդ։ Այո, եւ սոնոգրաֆիկ սարքը ունի այդպիսի արխիվ, որպեսզի պահպանի հիշողությունը, ինչպես նաեւ մենք համբյուտերային ծրագրում ունենք, եւ դա շատ կարեւոր է, դա շատ ապահով է զգում հիվանդները իրանց, քանի որ մենք միշտ համեմատում ենք նախորդ հետազոտության արդյունքները եւ ամենաչնչին փոփոխությունները, որոնք եթե լինում են, մենք արագ հայտնաբերում ենք։ Վերադառնանք թիմային աշխատանքին։ Եկավ օքսիժեն բժշկական կենտրոն պացիենտը, ինչ ուր է մոտենում, ով է իրան ասում, որ դու պետքա գնաս, ասենք, սոնոգրաֆիայի կամ մաշկաբանի մոտ կամ ինչ-որ մեկի մոտ, ոնց, ինչպես է դա որոշվում։ Հիվանդը կանխավ արդեն գիտի, որ մասնագետի մոտ է գալիս, եւ հետազոտվելով, ասենք, հնարավոր է հետազոտության ընթացքում ուղղակի կախված հիվանդի գանգատներից նաեւ նշանակվել այլ լրացուցիչ հետազոտություններ։ Ուրեմն, այսպես ասենք, որ առաջնակին իհարկե բժիշկն է, որը առաջինը տեսնում է պացիենտին եւ հավաքում է անամնեզը։ Համաձայն անամնեզի արդեն նրա մոտ ձևավորվում է հիվանդության պատմության վերաբերյալ նախագիծը, ինչպես կարելի է պետք է հետազոտել, չէ՞։ Այո։ Եվ ինքը դրանից հետո գալիս է ձեզ մոտ, ուղեգիր է մոտը, թե ինչ է, ինքը ինչպես է գալիս, ուղղակի գալիս ասում է, «Այն բժիշկն ասեց, որ ինձ մի հատ թե»։ Որ բացվում է անկետա, իհարկե, որտեղ մանրամասն նշվում է, եթե կան հետազոտության արդյունքներ, ապա փակցվում են այդ անկետայի տվյալներին եւ սկսում ենք հետազոտել պացիենտը, որը ժամանակի ընթացքում ձերքաբերում արդեն իր հիվանդության պատմության մասին բավականին ինֆորմացիա։ Ինֆորմացիա, որի հետ ծանոթանում են բոլորը, չէ՞։ Այո։ Այդպես զանգ ընդունենք, լսում ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բժշկուհի ջան, ուրեմն կոկորտի շրջանում դուք
հարուստ դժվարանում են, ինձ թվում է ինչ-որ բան կա, դա կարող է Վահանաձև Գեղձի հետ կապված լինի, և Վահանաձև Գեղձի հետ կապված խնդիր լինելու դեպքում, աստուք հնարավոր է հրեանալ, նորակարություն։ Սկսենք առաջի հարցից, հնարավոր է, որ մարդը կուլ տալուց զգա Վահանաձև Գեղձի հետ կապված ինչ-որ տես փոփոխություններ։ Դա շատ սուբյեկտիվ զգացողություն է, և հնարավոր է, որ խնդիրը միայն Վահանաձև Գեղձում չլինի, հա, տարբեր կարող են ֆարինգիտի հետևանքով լինի, տոնզիլիտի, տարբեր խնդիրներ կարող են առաջ գալ, սակայն հնարավոր է նաև, որ հենց Վահանաձև Գեղձում լինի թաքնված խնդիրը, դրա այն նստուգելու համար անհրաժեշտ է անցնել հետազոտություններ, առաջի հերթին սոնոգրաֆիկ հետազոտություն, և կպարզվի։ Եշկույ Սիրանուշ, մի քիչ խոսենք բուժման մասին, հասկանալի է, որ դրա համար կա մասնագիտություն, էնդոկրինոլոգ չէ, բայց հասկանալով, որ ձեզ մոտ թիմային աշխատանք է և դուք ամեն ինչը տեղյակ եք, ինչպես է կատարվում, և դուք առաջի մասում և մինչև հիմա ցույց տվեցիք, որ շատ տեղյակ եք դուք Վահանաձև Գեղձի բոլոր տեսակի խնդիրներից, ինչպես է այդ բոլոր փոփոխություն, այս տեսակ փոփոխություն է, ինչ-որ բուժում հետևում է դրան, թե ենթադրենք միգուցե և չկա։ Ուզում եմ հիշեցնել, որ մեր կենտրոնում գործում է կոմբինացված այսպիսի մի ապարատ կա, որ ամբողջ աշխարհում Գերմանիայում սկսեցին առաջի անգամ այն կիրառել, դա կոմբինացված մեթոդ է, որը կոմբինացված ապարատային բուժում է, որ իր մեջ ներառում է արևելյան բժշկության, ասեղնաբուժության սկզբունքները և ժամանակակից ֆիզիոթերապևտիկ բուժումը։ Այս բուժման ընթացքում օրգանիզմը ազատվում է ավելորդ հապոններից, մաքրվում է արյունը, երիկամներում, եթե կան մանր քարեր լեղապարկում, ապա օրգանիզմը ձերբազատվում է այս թափոններից և գնում է միջև օրգանիզմի մաքրում, միջև բջային մակարդակ, և բարձրանում է այս բուժման ընթացքում օրգանիզմի իմունիտետը, վերականգնվում են բնականոն ինքնավերականգնող ուժերը, և արդեն պացիենտը մտնում է բուժական պրոցեսի մեջ։ Ասեմ, որ այս ամբողջ բուժման ընթացքում բժշկի հսկողության տակ է կատարվում բուժման պրոցեսը, և եթե անհրաժեշտ է, շատ փոքր չափաբաժիներով, եթե հարկ է լինում, նշանակվում է նաև դեղորայքային բուժում, իսկ եթե ոչ, նույնիսկ դա կտրուկ նվազեցնում են։ Հնարավոր է անգամ առանց դեղերի բուժման։ Այո, հնարավոր է առանց դեղերի, միայն ապարատային բուժման ընթացքում արդեն հիվանդը վերականգնի։ Իսկ լինում են դեպքեր, երբ որ հիվանդը լրիվ ինչ-որ այնպիսի գանգատներով է գալիս, որ ոչ մի ոնց որ կապ չունենա Վահանաձև Գեղձի հետ, բայց հանկարծ պարզում է, որ պատճառը եղավ Վահանաձև Գեղձի որոշ խանգարում։ Լինում է այդպես։ Այո, շատ հաճախ է լինում, քանի որ Վահանաձև Գեղձի ֆունկցիաները շատ-շատ են։ Նա նույնիսկ մասնակցում է լյարդում, եթե հորմոնների քանակի տեղաշարժ կա, ապա այս դեպքում խոլեստերինը, ցածր խտության լիպոպրոտեինները լյարդից դժվար են դուրս գալիս, այսինքն ճարպակալման խնդիրների հետ էլ է կապված Վահանաձև Գեղձի ֆունկցիայի խանգարում, ամբողջ օրգանիզմի ֆունկցիաներին է մասնակցում, օրգանիզմի ինքնազգացողությունը, տրամադրությունը, այս բոլորը կարգավորում է Վահանաձև Գեղձի հորմոնները։ Ով է որոշում, ինչ մի հատ դեպ պատմեք էլի, ոնց է պարզում, որ դա Վահանը չէ, որ նա եկավ, ասում ասենք, թե մարսողությունը սա խանգարվել, կամ սիրտս է արագ աշխատում, մեկ-մեկ, ոնց որ դուրս թռնի կրծկավանդակից, մեկ-մեկ, այդպես էլ են ասում, ոնց է գլխի ընկնում, որ սա Վահանաձև Գեղձի հետ կարող է կապված լինել, որ նա գա սոնոգրաֆիայի, թե դա արդեն ոնց որ պարզ է, որ ինքը պետք է անպայման սոնոգրաֆիան անցնի անկախ ամեն ինչից, կա ուղեցույցներ սոնոգրաֆիայի համար, թե ուղղակի եթե արդեն եկել է, ասում ես դե մի հատ անցի սոնոգրաֆիա նաև։ Չէ, իհարկե, շատ կարևոր են գանգատները, եթե կան հորմոնալ հետազոտության տվյալները, այս բոլորը միասին թերապևտը կոնսուլտատիվ ուղղորդում է սոնոգրաֆիայի։ Մի հատ զանգ ընդունենք, Բժշկուհի, լսում ենք։ Բարև ձեզ, ես 37 տարեկան եմ, ունեմ մազաթափության խնդիր, դիմել եմ մաշկաբանի, որը խորհուրդ տվեց հետազոտել Վահանաձև Գեղձը, հետազոտվելուց հետո պարզվեց դիֆուզ փոփոխություններ կան Վահանաձև Գեղձում, խնդրում եք ֆիզիոթերապևտիկ ապարատը ինձ կօգնի, թե չէ։ Բժշկուհի Սիրանուշ, ինչ կապ ունի Վահանաձև Գեղձը, օրինակ, մազաթափության հետ, և արդյոք պետք է, որ ես էլ հետազոտվեմ, այդպիսի ձեզ հարց տամ։ Չէ, կատակ է, ասեք։ Ասեմ, որ Վահանաձև,
Այո, որովհետև Վահանաձև գեղձի թեր ֆունկցիայի ժամանակ լինում է մազաթափություն, լինում է դիֆուզ մազաթափություն, կարող է ալոպեցիայի ձևով, օջախային մազաթափության ձևով հայտ գալ, բացի դրանից լինում է մաշկի թեփոտում, կարող է առաջ գալ, ես ասացի պիգմենտացիաներ կարող են լինել, այս բոլոր մաշկային խնդիրները կարող են կապված լինել Վահանաձև գեղձի թեր ֆունկցիայի հետ։ Եվ իհարկե, դա ավելի կպարզվի, երբ որ հորմոնալ հետազոտության արդյունքները առկա լինեն։ Ձեր սարքերը կարող են մասնակցել բուժման մեջ, եթե ասենք պարզվեց, որ դա հենց Վահանաձև գեղձն էր, նշանակվի այնպիսի բուժում, որը կնշանակվեր ընդհանրապես նման հիվանդի, գումարած սարքը ձեր այդ ֆիզիոթերապևտիկ, որ ունեք իրար հետ, ինչ ձևով կարող է դա օգնել։ Քանի որ ասացինք, որ այս ընթացքում բարելավում է օրգանիզմը, իմունիտետը, օրգանիզմը մաքրվում է ավելորդ թափոններից, և ընթացքում նաև բավականին լավ արդյունք ենք ստանում հենց Վահանաձև գեղձի, եթե չկան հորմոնալ տեղաշարժերը շատ մեծ չեն, ապա ապարատային բուժումը տալիս է գերազանց պատկեր։ Իսկ կարող եք հիշել որևէ դեպք, որ այդպիսի մի շատ այլ կանգատներով ինչ-որ մեկը դիմել է, և երբ որ հայտնաբերվեց, որ Վահանաձև գեղձն է, և ինչն էր դա, և ինչու էր այդպիսի իրեն մոտ այլ տեսակի կանգատներ, և ինքը շատ լավ էֆեկտ ստացվեց բուժման ընթացքում, այդպես հետարքիր դեպք կա, թե չէ, լինում է։ Ասեմ, այո, ունենք այդպիսի մի դեպք, երբ հիվանդի մոտ բավականին երկար ժամանակ բուժվում էր, նա ուներ թուլություն, քնկոտություն, բավականին ճարպակալում ուներ, այս հիվանդը եկավ մեզ մոտ ապարատային բուժման համար, քանի որ մեր ապարատային բուժումը նպաստում է ճարպակալմանը, ավելորդ ճարպեր այրվում են օրգանիզմից, նպաստում են իհարեցմանը, և հետազոտության ընթացքում պարզվեց, որ կա Վահանաձև գեղձի խնդիր, հայտնաբերեցինք, որ նրա գանգատները կապված են իրեն, իհարկե այդպես չէր թվում, երևի ինքը մտածում էր, որ ինքը ուղղակի քիչ է շարժվում, իր մոտ հիպոդինամիա է, և այդպես բաներ էր ինքը մտածում, ոնց որ լինում է շատերի մոտ առանց ոչ մի Վահանաձև գեղձի պաթոլոգիայի, ճիշտ է, ինչքան մարդիկ կան, որ գիրանում են, որովհետև իրենք ունեն ժառանգական ինչ-որ խնդիր, այդ հարցում ծնողներն են եղել գեր մարդիկ, կամ ինքը տարվում է ուտելիքով բավականին այդպես շատակերությունը, և այլն, ինքը ոչ մի Վահանաձև գեղձի խնդիր իհարկե չունի, բայց ինքը պետք է, եթե մտածում է, մտահոգված է այդ խնդրով, ինքը պետք է ինչ-որ մի բան անի դա լուծելու։ Տվյալ դեպքում երևի դուք տեսաք, որ այդքան էլ դա չի։ Այո, ինքը ոնց որ թե մարդ է սովորական կյանքով ապրում, ոչ շատակեր է, ոչ մի բան, և ինչ-որ մի պիսի բան, ճիշտ է։ Այո։ Եկեք զանգ ընդունենք, լսում ենք։ Բարև ձեզ։ Ինձ մոտ հետևյալ գանգատները կան, արկա է աշխատունակության անկում, և մշտապես ինձ հոգնած եմ զգում։ Պարզվեց, որ Վահանաձև գեղձում չափերի փոքրացում կա, հնարավոր է արդյոք, որ դա կապված լինի Վահանաձև գեղձի հետ։ Այո, խնդիրը ակնառու կապված է Վահանաձև գեղձի հետ, այստեղ կարծում եմ կլինի գեղձի թեր ֆունկցիա, որի ժամանակ հենց այսպիսի գանգատներ են հիվանդները նշում։ Իրեն պետք է մի քիչ այդ հորմոնը կամ փորձել դրդել գեղձի աշխատանքը, երկու մոտեցում մենք ունենք միշտ այդ դեպքերում, մի գուցե գեղձը դեր ունի ռեսուրս, որը կարելի է աշխատացնել, եթե պարզում է, որ ոչ, ուղղակի հորմոնը որոշ քանակով ավելացնել, փառքասու Վահանաձև գեղձի դեպքում դա կարող է լինել պերորալ ճանապարհ, չէ, ես անվերջ համեմատում եմ շաքարախտի հետ, որովհետև ոնց որ ակնհայտ հիվանդությունը, որի մասին բոլորը գիտեն, և եթե ենթաստամոքսային գեղձի ֆունկցիան արդեն էլ չի կարող բավարարել, այդ ինսուլինը անպայման ստացվում է արդեն ինյեկցիոն ճանապարհով, ճիշտ է։ Տվյալ դեպքում այդպես չի, դա ընդամենը հաբ է, որը ամեն օր ընդունելով կամ օրը երկու անգամ, ճիշտ ավելի ճիշտ կասի, նա կորցնում է այդ բոլոր ախտանիշները, գնում են։ Եվ այստեղ կարելի զուգակցել նաև ապարատային բուժումը, որը կտա հրաշալի արդյունքներ։ Զանգ ունենք, լսում ենք։ Հա, զանգը չկա։ Ժուշկույս Սիրանուշ, մի այսպիսի հարց ձեզ տամ, այսինքն տեսեք, մենք ինչի ես ուզում եմ անվերջ գտնեմ մեր այսօրվա հաղորդման նաև մի կողմ, որը ակնհայտ չի, դուք ռադիոլոգ եք,
Եվ կարող է թվալ բնակչությանը, ասենք հեռուստադիտողին եւ դա վերաբերում է ոչ ռադիոլոգներին միայն, որ այն բժիշկը, որը հետազոտություն է կատարում, նա ուղղակի այդ հետազոտությունը կատարում է, ինչ տեսնում է, նա գիտի, որ տեսավ SSS եւ այդքանով բավարարվում է։ Այդ մոլորությունը մենք այսօր փորձեցինք համենայն դեպս ցրել, որովհետեւ լավ մասնագետը նա իհարկե տեսնելով պաթոլոգիան եւ ականհայտ դա ֆիքսելով եւ ախտորոշելով, նա պետք է շատ լավ իմանա, թե ինչ է ինչի հետևանքը։ Ուրիշ բան, որ ռադիոլոգը, ռենտգենոլոգը կամ ուրիշ մասնագետ լաբորատորիային, որը չպետք է բուժի, դա սխալ է, որ ինքը դա դավիթ, ես ուզում եմ այստեղ նաև հիշեցնել, որ շատ հաճախ Վահանաձև գեղձի բարդություններից է հանդիսանում կրծքագեղձերում տարբեր տիպի փոփոխություններ, ինչպես նաև փոքր կոնքի օրգաններում, եւ դրա համար միշտ անհրաժեշտ է հաշվի առնել էնդոկրին ստատուսը եւ համալիր մոտեցում ցույց տալ, որովհետեւ Վահանաձև գեղձում արկախնդիրը կարող է նաև կապված լինել այլ օրգաններում։ Այս շատ լավ ասացիք, հիմա եկեք զանգը ընդունենք, լսում ենք։ Բարևձեզ։ Բժշկի ջան, ունեմ մազակալում դեմքից եւ մարմնից հատվածներում։ Էպիլացիայի ժամանակ մասնագետը խորհուրդ տվեց անցնել որոշակի հետազոտություններ, եւ բացվեց ունեմ պրոբլեմ։ Բացատրեցին, որ պետք է հորմոնային պրեպարատներ ընդունեմ։ Ասացեք, խնդրեմ, ձեր թերապևտիկ սարքից, եթե ես օգտվեմ, կարող եմ խուսափել հորմոնային պրեպարատներից։ Բայց ասացին, որ Վահանաձև գեղձի հետ խնդիր ունեք, թե խոսքը գնում էր ինչ ուրիշ օրգանի։ Հորմոնային, ոչ միայն Վահանաձև գեղձում։ Հասկանալի է։ Այ հիմա մենք ստացանք փաստորեն հակառակը։ Այն ժամանակ ասացինք, որ մազերը կարող են թափվել տարբեր ձևով, տվյալ դեպքում հակառակը շատացել են։ Ինչպես կմեկնաբանեք բժշկի։ Նախ ասեմ, որ այսպիսի հորմոնալ խանգարումները, որոնք արտահայտվում են մազակալումով, հիմնականում կապված են լինում պոլիկիստոզի հետ։ Ասեմ, որ մեր սարքը շատ հիանալի արդյունքներ է տալիս, բայց պոլիկիստոզի դեպքում, եթե մենք ունենք հորմոնալ բավականին տեղաշարժեր, ապա միայն սարքի ազդեցությունը ասեմ, որ շատ քիչ է։ Այս դեպքում արդեն անհրաժեշտ է լինում նաև դեղորայքային միջամտություն։ Իսկ եթե ունենք մազակալում եւ հորմոնալ տեղաշարժեր չկա, ապա սարքը տալիս ես գերազանց արցունք։ Ուշկույի քի ժամանակ է մնում, Վահանաձև գեղձի մասին բավականին լիարժեք խոսեցինք, բայց դուք ինքներդ ասացիք, որ Վահանաձև գեղձի ֆունկցիայի խանգարումը կարող է անդրադառնալ կրծքագեղձերի, ներքին օրգանների փոքր կոնքի, եկեք զանգը ընդունենք, հետո կշարունակենք, լսում ենք։ Այո, լսում ենք։ Ուրեմն, ես անգլեմի աղջիկա հետքի հետ կապված, ինքը ունի արտերտի աշխատանքի հաճախականություն։ Ժամանակ առ ժամանակ սրտի աշխատանքը չափից շատ արագանում է։ Եղել ենք սրտաբանի մոտ, սրտի հիմնական ֆունկցիաների ոչ մի փոփոխություն չկա։ Տարիքը, տարիքը կասեք։ Տարիքը 16 տարեկան։ Լավ։ Կուզեի իմանալ, դա կարող ինչ-որ կապ ունենալ Վահանաձև գեղձի տեսքը, ոչ։ Անգամ ես երևի կարողանամ պատասխանեմ, բայց դուք ասեք վշկի։ Ճիշտն ասած, ցանկալի է անպայման, որպեսզի անցնի ուլտրաձայնային հետազոտություն, ըստ կանգատների ավելի շատ ներկայացված էր հիպերթիրեոզի պատկեր։ Հնարավոր է, իհարկե, անհրաժեշտ է անցնել սոնոգրաֆիկ հետազոտություն, այնուհետև հորմոնալ հետազոտության տվյալների հետ միասին մոտենալ էնդոկրինոլոգին։ Որպես սոնոգրաֆիստ բավականին մեծ արդեն փորձով եւ շատ լավ սարք ձեռքի տակ ունեցած, եթե իջնենք ավելի ցած Վահանաձև գեղձից, կրծքագեղձում սոնոգրաֆիան մեզ, ինչքան ես գիտեմ, էլի տալիս է որոշ ինֆորմացիա, ճիշտ է։ Ինչ եք տեսնում, ասենք կրծքագեղձերը նայելուց, ինչ կարելի է տեսնել։ Ու տարբեր պաթոլոգիաներ կարող ենք տեսնել, սկսած կիստոս փոփոխություններից, մաստոպաթիաներից, դիֆուզ կիստոս, կարող ենք տեսնել ֆիբրոադենոմաներ, բարորակ, չարորակ, ասեմ, որ շատ կարևոր է չխոսվես նաև լիմֆատիկ համակարգի մասին։ Տարբեր փոփոխությունների ժամանակ նաև ներգրավում են լիմֆատիկ համակարգը, եւ շատ կարևոր է հետազոտությունը, որտեղ լիմֆատիկ համակարգի անատոմիական կառուցվածքից մենք կարող ենք մտածել տվյալ պրոցեսը չարորակ է թե բարորակ։ Սովորական լիմֆատիկ հանգույցները անատոմիական, եթե նրանք փոփոխված չեն, ապա նրանք ունենում են այսպիսի մի գիպոէխոգեն, հա, ծայրային հատվածում գիպոէխոգեն են, եւ նրանք հուշում են, որ միայն պրոցեսը կապված է բորբոքման հետ։ Իսկ հարուրակ պրոցեսների ժամանակ տեսնում ենք լիմֆատիկ հանգույցների կոնգլոմերատներ, նրանք բավականին մեծանում են, չեն պահպանում արդեն իրենց նորմալ ներքին անատոմիական կառուցվածքը, որը մեզ հուշում է, որ արդեն այստեղ կա խնդիր։ Էպիգաստրիում
այդտեղ ինչ եք տալիս, դե ասենք վեհապարկ եւ այլն, այս նոր սարքի միջոցով նոր ծրագրերի ինչ մի նոր բան եք սկսել տեսնել ասենք այդ օրգաններում լյարդը եւ այլն։ Այո, հետազոտում ենք լյարդը, լեղապարկը, երիկամները, հետ որոմայինամզային ավշային հանգույցները, ենթաստամոքսային գեղձը, որպես նորություն հետազոտում ենք արյան հոսքը, կարող են կատարել նաև արյունամատակարարման միջոցով, հա, անկախված նրանից, թե ակտիվացած է, թե ոչ։ Վերջին զանգելը ընդունենք, բժշկուհի լսում ենք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ, խնդրում եմ մի քիչ արագ հարցը տվեք։ Ես 54 տարեկան եմ, մոտս առաջանում է խորք, գիշերները չեմ կարում քնեմ, էդի կապ ունի վահանագեղձի հետ, թե ոչ։ Քոր ասացիք։ Քոր։ Ինչ առաջանում։ Խորք։ Խորք։ Հա։ Խորք առաջանում։ Կարծում եմ ոչ։ Հա, ուղղակի կապ դժվար գտնենք այդպիսի կապ մենք, ճիշտ է։ Դժվար։ Հա։ Ժշկուի, նոր տարի է մոտենում։ Ինչով կուրախացնեք, օքսիժենը ինչ մի ինչ-որ հետաքրքիր առաջարկություններ կարող է ունենալ։ Ասեմ, որ սոնոգրաֆիկ ծառայությունների համար գործում է 20% զեղչը։ Կարող եք մոտենալ, հերթագրվել, պրոֆիլակտիկ հետազոտություններ։ Ես կարծում եմ, որ առանց զեղչի էլ ձեզ մոտ շատերը կգային այս հաղորդումից հետո, որովհետև դուք այնքան պատկերավոր ամեն ինչ բացատրեցիք, որ ուղղակի ասենք արդեն մարդը կիմանա, թե ինքը ում մոտ է գնում, գիտեք ինչքան կարևոր է, դու գնում ես մի մեծ հիվանդանոց, ենթադրենք, այնտեղ ինչ-որ բժշկի մոտ, եւ այնտեղ նա սկսում է ուղարկել, մի հատ գնա այս արա, եւ դու ուղղակի գնում ես առանց իմանալու այդ հետազոտություն կատարողը ինքը ինչքան կվալիֆիկացիա ունի, դու հույս ունես, վստահում ես, որ դա երևի հա, տվյալ դեպքում արգելի բժշկուհի Սիրանուշ, ինձ թվում է, որ արդեն մարդիկ գիտեն ու մոտ են գալու, արդեն ինչ-որ վստահություն հենց սկզբից իրենց մեջ արդեն կա, դե այն, որ դուք արդեն կնայեք եւ կարողանաք չխափել հույսերը, չնայած մեկ-մեկ հույսերը չխափելը կապված է նրա հետ, որ բժիշկը վատ բան է ասում, որովհետեւ ինչ հիվանդության մասին էլ բժիշկն ասի, խանգարման մասին, դա ոչ մի հաճելի բան դրա մեջ չկա։ Լավ կլներ, որ բժիշկները բոլորին ասեին իզուր ես եկել, առողջ ես, գնա հանգիստ ապրի, բայց դա չի մեր այդ դերը բնակչության համար, մենք պետք է ասենք ճիշտը, այսինքն մենք պետք է ասենք, որ մի բան կա, ժամանակին պետք է դա ասվի, դա արդեն սիրելի բարեկամներ, դուք էլ պետք է օգնեք ժամանակին գա, չթողնեք, որ հարցը շատ խորանա, եւ երբ որ բժիշկը ասում է, որ կա այսպիսի խանգարում, այնպիսի խանգարում, ուրեմն պարտաճանաչորեն կատարում եք բժիշկների բոլոր խորհուրդները եւ նշանակումները, համոզված եմ, որ եթե այդպես մենք անենք, մենք բոլորս կլինենք ավելի առողջ։ Շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։